Պարոն Նախասյան, արդեն երկրորդ տարին է մեծ շուկով, հա, փորձում եք նշել բանակի օրը եւ նաեւ այսպես ասած մատնանշելով կոնկրետ գումարտակ 2 հադրութի։ Այո։ Ինչ կասեք այս մասին, հա։ Ինչ ենք առանձնացրել հադրութի երկրորդ գումարտակը, ուրեմն ռազմական գործիչները, սպական ռազմակազմը, պաշտպանության նախարարությունը, բոլորը դերակ են, որ Հադրութի զորամասը ինչ գործողություն է կատարել Կարախամելիի ուղությամբ։ Ֆիզուլի Կարախամելի վարանդային շրջանում ինչ գործողություն է կատարել։ Մանավանդ երկրորդ գումարտակի մասին է խոսքը, որ ինչ տեխնիկա է կապված, ինչ մեծ ճշտամուն, ինչ մեծ պաշտպանություն են ցույց տվել, ինչքան զոհեր են տվել ճշտամիները, ինչ առաջխաղացումներ ա եղել, շատ բարձր մակարդակով շրջանաձև պաշտպանությունը իրականացրեք 34 օր, եթե Հադրութի երկրորդ գումարտակի նման պաշտպանությունը կազմակերպել, թե ինչ մի քանի ստորաբարձի քանի պաշտպանական դիրքերով, մեր հաջողությունը կարելի էր արդեն մենք այս ձևի այս կատեգորիան չէր լինի, ասենք 10 գումարտակի հրամանատարությունից, ժամկետային զինծառայողների սպական անձնակազմից, որոնք իրոք փայլուն գործողություն են արել, այո, մենք ունեցանք գումարտակ, ունեցավ 54 ժողով ունեցավ։ Պարոն Աղայասյան, այսօր արարողությունը սկսվեց Պանթեոնից, հա, տղաների եւ 2 տղաների հետ մահու պարգեւատրեցիք։ Ինչ կասեք Էրիկի եւ Խաչատրյան Էրիկին պարգեւատրեցինք հավերժ մարտիկով, ազգային գվարդիայի կողմից հաստատվել են այդ պարգեւավճարը, պարգեւի մեդալի տեսակը։ Հավերժ մարտիկը այնա, որ այնա իրանց ներկայացնում են նա, որ բարձր ծառայություն կատարելով, ասենք սպահական կողմից, ասենք զինվորների ժամկետայինների մեջ, ասենք եկել ապնի մակարդակի, որ ասենք բոլորը գնահատում են այդ բանը, դա կոչվում է հավերժի մարտիկ, ու ինքը պարգևատ մեդալը նվիրվում է զոհված խոսքը զոհվածների մասին, հա, հավերժության մասին։ Մենք հաշվում ենք այդ մեդալը ծնողներին, երեզմանություն, իրանց շիրինին, իրանց ծնողի ներկայությամբ ազգային ծնողներին։ Պարոն Աղասյան, այսօր Հայոց բանակի կազմավորման 31-ամյակն է, ինչ մտորումներ, ինչ ցանկություններ եւ ակնկալիքներ ունեք։ Ցանկությունները ասենց է, ուրեմն ցանկությունները միանշանակ, պարզ է արդեն ինչ ցանկություն պետք է լինի, բայց մտորումները շատ են տեղին են, ասենք հիմա ես ասենց ասեմ, մեր բանակը որ երախուպես իրա ծնունդի մանա գալիս, հիմա մեր որ երախուպես մանա գալիս, ինչը բանակ իրա ծնունդի չկրի երախան, ոնց ասենք մոլորված մանա չէ գալիս, ասենք ոչ գնում աստե ինչ-որ մի բաների հանդիպում չի կարում, ասենք մանա համարում եմ հետե, որ մեր բանակը մոլորված է, այլ որդ է, այլ չի կարում իրա ծնողին գտնի, այ երբ որ իրա ծնողին գտնի, ես հաստատ հանդուսված եմ, բոլորը իրան ներկա կլինեն, մեր ազատամարտիկները, մեր վետերանները, մեր միութենական, բոլոր ամեն ինչը գիտան կմասնակցեն, որիս կգործի կկանգնեն, բայց ամենակարևորը բանակը պետք է հանձնեն իրա ծնողին, այն ազնավորությանը, այն նժդեհին, այն մոնթեներին, այն Վազգեն Սարգսյաններին, որոնք պահել են, արածել են մինչ օրս, պահել են, այդ պետք է հազնվի այն մարդկանց, որ ճիշտ գնահատի, ճիշտ ուղղությունը տեսնի։ Ես հիմա գտնում եմ, որ որքա, այո, որքա ու մոլորված է, որը պետք է կարողանանք գտնենք տերերը։ Այնինչ չի արվում պետական մակարդակով իրականացնում եք դուք մենակ, հա, այսօր մասշտաբային միջոցառումներ տեղի ունեցան Չարենցավանում։ Պետական մակարդակով միտեղի չի կարելի նեղանալ, ասենք ինչի համար, օրինակ ես 30 տարի բանակում տեսել եմ այդ հաղթանակը, տեսել եմ մարդկանց ոգևորությունը, պարը, ծիծաղը, հաղթելը, վիրավորվելը, թեկուզ պարտվում, զոհվելը, դա տեսել եմ, ես իրավունք, ես անձամբ ես իրավունք չունեմ, ես այդ տոնի նշել իրավունք ունեմ, ես ունեմ այդ իրավունքը նշելու, այն մարդը չունի իրավունք, ով չի հաղթել, չի տեսել հաղթանակի բերքը, չի տեսել ոնց են
կիլոմետրերով, ասենք խոշորացուցով Թուրքիայի մանգարի հետ չի տեսեի։ Հիմիկվա ասենք մարդիկ ինչ են տենում, ասում են վայ, չպերակեք, հազնեք, պետ չի կրվել, պետ չի սանել, ինչ ես պահեքը, ես կարող օրինակն եմ բերել, որ ասենք ոսկի խաչատուր են Դավիթ հետ պատված, ասենք նույն ասենք Հայանի հետ պատված, ասենք նույն Հայանի հետ պատված, ասենք տաղաներ են էլ է, որ 20-30-ի դեմ պայքարել են, 20-30-ի դեմ պայքարել են, իրոք ասենք դամար, ասենք այդ տաղաները չեն պարտվում։ Իսկ պետականորեն խիչ են նշում, պետականորեն չեն նշում նրա համար, որ ասենք նորից եմ ասում, եթե իրանք տեսած, իրանք ասենք տեսել են իրանց համար կոնը բան է, քաղաքացու պարտորը, իրանք տեսել են էլ քաղաքացու իրոք պարտորը տեսել են, ես էլ եմ տեսել, այդ իր ակում, բայց բանակի արտասկոնը իրանք չեն տեսել, համար այսօր կրկին ուժ կգտնենք մեր մեջ ոտքի կանգնելու եւ նաեւ բանակը ոտքի կանգնելու։ Իհարկե, ի՞նչ մասին է խոսքը, ի՞նչ մասին։ Ուրեմն գենը պետք է վերանա, գենը պետք է վերանա, որ ասենք մենք ուժ չգտնենք բանակ։ Նույն մարդիկ եք, ընդամենը կարամ ասեմ մի ժամում, երկու ժամ, մի քանի ժամ կարելի է ոսկի վերականգնել, ամենակարևորը մտածելակերպները վերականգնել, որ չի կարելի ասենք ոսկի արջից կարելի է վախել, բայց ոչ թե ասենք ինչ-որ դղանք արջի դղանքից վախել, Ադրբեջանը մի արջի դղանք է ասել, դրաման ասենք, ոչ մի բան չկա։ Այսօր դու կարողացաք եւ զինվորներին մեկ տեղել եւ զոհվածների ծնողների, այս ծրագիրը շարունակական է լինելու եւ այս ծրագիրը դրամաչափը չեմ կարող ասեմ, ինքը իրոք ասենք դրամաչափը չես կարող ասես, բայց որ նշվել է անգերների կողմից հարազատ մտածում չլինի, չի կարա, ասենք մեկը կարա մի անգամ նշի, երկու անգամ նշի, բայց չի կարա, ասենք մի չի կարա, որ դա մի համակարգա, որ պետք է գործեն, ասենք հիմա ասես չի կարա, հա, ես ուզում եմ ասեմ, հա, որ ինձ պետք է, այդ պետք է որ լինի, ասենք պետակետությունը պետք է կանգնի անհատի, կազմակերպիչի, հայրենասիրական։ Շնորհակալ եմ շատ։